տալու։ Ոնց ես, մի վայրկյան, ես բանում եմ տալու պաշտոնական։ Ուրեմն երեկ մեր հայտ Նարեկ, քայլելով էլի, Չէ, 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 Դանել, սպասի։ Ուրեմն ստեղ ազատ Ժողովրդին կարանք ասենք, որ քայլենք։ Կարաք։ Ժողովուրդ ջան, քայլեք, խնդրում եմ, քայլեք։ Արի մի քիչ ես կողմ կանգնենք։ Ես Ազատ ուսանողների ֆորումի շարքային անդամներից մեկն եմ։ Ազատ ուսանողների ֆորումի խորհուրդը երեկ հայտարարություն է տարածել կապված դասադուլի հետ, այսինքն ոչ թե ուսանողության անունից Բրյուսելի կամ ինչ-որ մի, այլ իր անդամների անունից։ Okay։ Ուրեմն այս հայտարարության հետ, հա, ես տալիս եմ ձեզ ծանոթացեք, ուրեմն ստեղ երեք Նարեկ, արի գիտես ոնց, Արի, արի, ժողովուրդ, ժողովուրդ, չէ, չէ, Ազատության հրապարակում չեմ կարա, կամ հիմա ես դասի վերադառնամ։ Ուրեմն հետո արի կարդա։ Տղերք, ժողովուրդ, մի վայրկյան, ես քեզ եմ անձամբ ասում, քեզ եմ ճանաչում, լսի Դանիել ջան, ուրեմն մենք արել ենք հայտարարություն։ Երեկ ստեղ հայտնած է մեր ողջ անձնակազմի կարծիքները, տպավորությունները, նույնիսկ առաջարկներ կան։ Այսինքն մենք առաջարկում ենք կոնսենսուսի միջոցով, այսինքն ցանկացած գործողություն կատարել կոնսենսուսի միջոցով, որ որևէ վնաս ոչ լինի մեր ապագային, ոնց որ դուք եք ասում, ոչ էլ լինի վնաս այն ուսանողներին, ովքեր որ քո ոչ ուսանողի կոչով դուրս են գալու վերջում տուժել։ Դրա համար մենք առաջարկել ենք, գրել ենք, հա, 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 ես քեզ դա գիտեմ, գիտես։ Այս խնդրում եմ ձեզ պաշտոնապես, նորից եմ ասում, որևէ մեկը, ուրեմն ժողովուրդ, ասում եմ, որևէ մեկը իրավունք չունի խոսալ ողջ ուսանողության անունից, այդ մեկն է։ Մենք նաև դատապարտում ենք, հայտարարության մեջ չկա, բայց երեկ նաև լսել ենք ձեր կարծիքը, դատապարտում ենք բոլոր տեսակի բռնությունները ուսանողների հանդեպ։ Ով գործադրում է, թե դա լինի պաշտոնական դիրքի չարաշահման արդյունքում։ Ասեք, այսօրվա առավոտ Ուրեմն ես ասում եմ այն, ինչ որ ասեցի, այդքանը, ու խնդրում եմ, տարընթերցումներից Մայթը բացեք, մարդիկ կարողանան անցնել։ Ուրեմն խնդրում եմ տարընթերցումներից զերծ մնալ, այստեղ գրված է կոնկրետ կարծիք, որը որ նորից եմ ասում, մեջը պարունակում է առաջարկներ, մեր ուսանողությունը, ովքեր որ մաս են կազմում Ազատ ուսանողների ֆորումի, ոչ միայն Բրյուսովի ուսանողների մասին է խոսքը, այլ համընդհանուր ուսանողական միության, հստակ գրված է բոլորի կարծիքը։ Այսինքն խորհրդի կողմից որոշված պաշտոնական կարծիքն է սա։ Միևնույն ժամանակ հայտարարության մեջ չի եղել ժողովուրդ գրված այս մասը, բայց ասում եմ, բոլոր տեսակի բռնությունները, որոնք գործադրվում են ուսանողների կամքը, թե այս, թե մյուս կողմից, ով գործադրում է, ես չեմ ուզում մտածենք, որ սաղս ճիշտ ենք մաքսիմում, ով գործադրում է ցանկացած տեսակի բռնություն, դա դատապարտելի է մեր կազմակերպության կողմից։